Հաշկելի մարզվետ, հաշկելի փոխնախարար, ես չեմ ուզում կրկնվել, որից ասելով, որ մեր համայնքային բյուջեները հազիվ մեզ բավարար են, լավագույն դեպքում, որ որևէ հիմնախնդրի լուծման համար կարողանանք համաֆինանսավորմամբ մասնակցել այդ հիմնախնդրի լուծմանը։ Ես ուզում եի հարցնել, հնարավոր չէ, որ նախարարությունում հավաքագրվի բոլոր համայնքների, մարզերի համայնքների հիմնախնդիրները եւ ինչ որ ձեւով քննարկվի կառավարությունում եւ ասվի, որ այսինչ համայնքում, այսինչ տվին, այսինչ ֆինանսական աղբյուրի միջոցով հնարավոր է միայն այս բանը անել, որպեսզի մենք կարողանանք մեր հնգամյա ծրագիրը կազմելուց մոտեցնենք իր տեսականին, թե չէ լավ բարի ցանկությունների ծրագիր է ստացվում մերը, ու չենք կարողանում իրականացնել, որտեղ կամ կառավարությունը ժամանակ պետ բյուջեով չի նախատեսվում, կամ ինչ-որ մի հիմնադրամից չենք կարողանում, եւ այդ տարիներով շարունակվում է։ Կոնկրետ Հայկաբան գյուղում 2009 թվականին գազաֆիկացման պրոցեսը գործընթաց է սկսել, որը ընթացել է 9 թվին մոտ 50 միլիոնի աշխատանք է կատարվել, որից 8 միլիոնը իր չունեցած հնարավորություններից համայնքն է ներդրել։ Եվ այսօր արդեն 7 տարի անցել է, տարբեր խոստումներով, տարբեր ձևով, մի քանի անգամ էլ արդեն մեր քառամյա ես շատ եմ սարկացման ծրագրերում ընդգրկել ենք եւ չենք կարողանում լուծում գտնել։ Ես հարցս նորից ու ենեմ, որ կառավարությունը քննարկի, ասեմ, որ Հայկաբան 18 թվին դու ես ինչ կունենաս, 20 թվին կունենաս, թե չես ունենա, որպեսզի մեր ծրագրերը ճիշտ դառնան։ Շնորհակալություն։ Ցավոք հարց եք բարձրացնում ձեր բյուջեների մասով, որ ձեր բյուջեները փոքր են, գիտենք։ Բյուջեները այդպես ավելացնելու հնարավորություն այս պահին ռումինային դեպս տեսանելի չի, որովհետև բյուջեները ձևավորվում են կամ սեփական եկամուտներից, այսինքն մենք հարկեր ավելացնելու հնարավորություն այս պահին չունենք, մենք ասելով մենք չունենք, որտեղ եթե ես հիմա ձեզ առաջարկեմ ձեր գյուղի հարկեր ավելացնել գյուղացիների, դուք առաջինը դրնեք, որ դեմ կլինեք, ասելով, որ դրա էական ռեալ հնարավորությունը չկա։ Չէ, մի րոպե, լսի, որ հարցս չունես։ Այսպես հարկերի մասին չեմ ասում, բայց ինչի մասին ես ասում, պետության կողմից տված փողի, պետության փողն էլ է հարկերից հավաքվում, չէ՞։ Պետության կողմից տրամադրված, ձեզ տրամադրված գումարները, նու ինչքան են, 40-50 միլիարդի կարգի դոտացիա համայնքներին տրամադրվում, եւ էլի, եթե գումարում են, բավականին մեծ գումար։ Հիմա դրա համար ես առաջարկում եմ, որ մենք երկու տիպի ծրագրեր նայենք։ Ես ձեզ ասում եմ, այն ինչ որ դուք պետք է անեք, հիմա դուք ինձ հակադարձում եք նրանով, ինչ որ պետությունը, կենտրոնական իշխանությունը պետք է անի, ասում եք, մենք գրենք ծրագրեր, դուք ասեք ինչը կֆինանսավորենք։ Եթե դուք նկատեցիք, ես դրա մասին չեի խոսում։ Ես խոսում եմ հատկապես այն ծրագրերի մասին, որ դուք պիտի գրեք, դուք պիտի անեք։ Ու դրա համար դուք լրացուցիչ ռեսուրսներ պիտի կարողանաք ակումուլացնել ու հայթայթել։ Հիմա գազաֆիկացման խնդիրը, որ 2009 թվականից սկսել եք ու անում եք, դա ծախսային խնդիր է։ Դա ծախսային խնդիր է։ Հիմա այսօր չեք ունեցել, վաղը կունենանք, վաղը չեմ իսօր կունենանք, այդ գազաֆիկացումը կանենք։ Ես ասում եմ ուրիշ բանի մասին, Հայկաբանում ինչ կարելի է մտածել, ինչ կարելի է մտածել, որի համար կարելի է գտնել, ենթադրենք մասնավոր ներդրող, որը հետաքրքրված կլինի, որը կարելի է տեղի բնակության ռեսուրսը մոբիլիզացնելով, մի ուրիշին էլ գտնելով ինչ-որ ծրագիր իրականացնել։ Դուք պարզ ծախսային խնդիր եք ասում։ Եթե խոսքը Հայկաբանի գազաֆիկացման մասին, ապա կներեք էլի, մի ես ասում եք գույքագրենք բոլոր բաները, այդ 5 րոպեում կարելի է ձեր բոլորից բոլոր խնդիրները գույքագրել, ու հետո եթե պիտի սպասեք, որ այդ կենտրոնական իշխանությունը պիտի անի, ապա ձեզ պիտի տեսություն ասեմ, գնաք զբաղվեք ձեր գործերով։ Որպես իշխանություն դուք էլ արդեն անելու բան չեք ունենում։ Գազաֆիկացում անելու համար ընտրված գյուղապետ, քարտուղար, քարտուղարի տեղակալիչ, իդեպ այսքան բան պետք չի։ Դրանց փոխարեն դրանց ոչինչ կգնենք համաֆինանսավորում, վաղուց է գազաֆիկացումը արած բրծած կլինեին։ Ես կոշտ եմ խոսում, բայց ես ուզում եմ, որ դուք ինձ ճիշտ հասկանաք։ Այն ինչ որ ձեր ծախսային խնդիրն է, դա բոլորովին չեմ ասում, որ Հայկաբանում գազաֆիկացում չի, իհարկե փոքր համայնքը սուղ ռեսուրսով պետությունը պիտի մասնակցի։ Հիմա կնայենք, կտեսնենք, երբ դա հնարավոր կլինի անել, այդ կանենք, այ պատկերացրեք գազաֆիկացումը արեցին։ Ես ձեզ ուրիշ բան եմ ասում, ասում եմ, եկեք մտածենք, նույնիսկ եթե պիտի բոլոր, ասենք գազաֆիկացումը ամբողջ համայնքի, չէ՞, եկեք իրար հետ մտածենք, միգուցե ամբողջ համայնքին չանենք, բայց հատկապես անենք այն հարավ-արևելյան ուղղությամ թաղամասի գազաֆիկացումը, որտեղ այնտեղ կա, չգիտեմ, տուրիստական մի
հետաքրքիր օբյեկտ, որտեղ կարելի է, չգիտեմ, մասնավոր ներդրում բերել դնել, իսկ մասնավոր ներդրողը չի գալիս, որտեղ գազ չկա, չի կարա տակացնի։ Այդ դուք որպես Հայկավանի գյուղապետ դիգակ ասեք, ընկերներ, եկեք այս սաղ չանենք, էլի միանգամից, այս մի ուղղությունը անենք, մի հատ գազ տանենք, հասցնենք այնտեղ, որտեղ այնտեղ մի մասնավոր ներդրող կա Հայկավանցի, որը չգիտեմ, որտեղ գումարներ ունի, ուզում է ներդնի, եւ ինքը պատրաստ է եկեղեցու կողքը բարեկարգել, մի փոքր հանգստի գոտի ձևավորել, բայց քանի որ գազ չկա, ջուր չկա, այդ մարդը չի անում։ Այդ ձեր փոքր ռեսուրսով, նաև պետության փոքր ռեսուրսով եկեք այդ մի բան անենք, այդ մարդը կհայտնվի, ու մարդը նկատում եմ սուբյեկտը։ Ես ձեզ կոչեմ անում այս տիպի ծրագրեր մտածել, որտեղ հենց այդ սուբյեկտը հայտնում է լիքը խնդիրներ լուծվում։ Տաթևի վանքը, մենք Տաթևի վանքը հազարավոր տարի ունեինք Տաթևի վանք, բոլորը շատ սիրում էինք, բոլորը շատ բան էինք անում, դու գնում էինք, գալիս էինք ու վերջ։ Հիմի Տաթևի վանքը դարել է բրենդ համաշխարհային, ինչի, որովհետև մասնավոր ներդրողը հայտնել, հենց այդ մասնավոր ներդրողը հայտնել է իր 30 միլիոնանոց ճոպանուղով, պետությունը սաղ գործերը թողել է, վազելանդերի ճանապարհներն է սարքել, ճիշտ է։ Հիմի համայնքի ղեկավարին ես կանչել եմ, խոշորացված համայնքը, ինքը ընդեղ արդեն 5-600 հազար դոլարի ծրագիր ունի, կանչել ենք, ասել ենք, դու չասես փող չունեն, դու մեծ բյուջե ունես, այդ դու ես չասես, այն չասես, այն չասես, մի համար առնում ենք տրակտոր, գրեյդեր, որովհետև ինքն էլ պետք է ապահովի, որ ես ու դու ասենք ձմեռնել կարողանան գնանք Տաթևը տեսնենք։ Երկու տիպի ծրագրերը ես դրա համար եմ ասում, մինչև հիմա շատ լավ հարց տվեցի, շնորհակալություն, մինչև հիմա մեր համայնքի ղեկավարները գրում են քառամյա զարգացման ծրագիրը, պատկերացնում են իրանց բյուջեի հնարավորությունները, իրանց խնդիրները ու ծախսային խնդիրները ու դրա լուծումները։ Հարգելի գործընկերներ, էլ եմ ասում, մի քիչ կոպիտ է հնչում, բայց սա իրար ուղղակի ավելի ցցում ցույց տալու համար է։ Հիմի Հայկավանի բյուջեն այսօր ինչքանը, ակնհայտ է, որ առաջիկա 5 տարում ինքը այդքան էլ մնալու է։ Նու լավագույն դեպքում թույն 4% դոտացիաների ավելացմամբ, ինչ որ էքստրապոլացիայով ես կարամ ասել մյուս տարի ինչքան անելու տերը։ Հիմի ես քո խնդիրներն եմ, եթե դու թվարկես մի հատ գազ ասես, մի հատ ճանապարհ, մի հատ մանկապարտես, ակնհայտ է, որ մի 8 տարվա քո բյուջետային հնարավորությունով այսքան ծախսերը չի լինի։ Դուք ինչ եք անում, վերցնում եք այդքան ծախսերից այսքան բյուջեն նկարում եք, հետո գալիս եք ասում եք էսա, այսքան ենք կարողանում, այսքան ենք անում։ Տերմին օգտագործեցի լավագույն ցանկությունների չդիմման։ Ես դա չի ասում, ես չի ասում քո ցանկությունները գրի։ Ես ասում եմ, որ դու մոբիլիզացվի մարդկանց հետ, չգիտեմ, մտածի, 1-2 ոչ թե ցանկություն գրի, այլ պրոյեկտ։ Պրոյեկտն ու ցանկությունը լրիվ տարբեր բան է։ Եթե հիմի դու ասես իմ ցանկությունները, ես կարամ մի քանի միլիարդի ցանկություն թվարկեմ, ու ոչ իման չի իրականում, բայց կարող եմ 1-2 պրոյեկտ մտածել, առանց իդեպ փող ունենալու, ոչ մի փող չունենալու, 1-2 պրոյեկտ մտածել ու 2-3 տարի հետո այդ պրոյեկտները իրականացրած լինեն։ Ոչ մի կապ չունի մասնավոր բիզնես պրոյեկտա, համայնքային պրոյեկտա, թե պետական պրոյեկտ։